Բարի երեկո, Փագագիզն է եթերում։ Բարեկամներ, ինչպես արդեն գիտեք, առաջիկա համապետական ընտրությունների ազատ օրինական անցկացման համար շահագրգիր ենք ոչ միայն մենք ազգովի, չնայած խոստովանենք, որ այդ ուղղությամբ քիչ բան ենք անում, այլև աշխարհն ու միջազգային շատ կազմակերպություններ։ Թե ինչու մեկնաբանությունները տարբեր են և քննարկումը մեր այս հաղորդման շրջանակներից դուրս։ Պարզապես փաստենք, որ միջազգային շատ կազմակերպություններ դիտորդական առաքելություն են իրականացնում մեր երկրում։ Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի 28-րդ հոդվածը ամրագրում է, թե ինչ է դիտորդական առաքելությունը և ինչ իրավունքներ, լիազորություններ ունեն դիտորդները։ Ասեմ, որ ԵԱԿ առաքելությունը երկարաժամկետ և կարճաժամկետ դիտորդական առաքելություն է իրականացնում մեր երկրում, և առաքելությունը ներկայացնող Սորեն Թայսոնը և Վլադիմիր Վոլկովը, որպես երկարաժամկետ դիտորդներ, Գյումրիում են մարտի 25-ից և իրենց առաքելությունը կավարտեն, ինչպես օրենսգիրքն է ամրագրում, ընտրությունների արդյունքների հրապարակումից 8 նոր անց, եթե իհարկե ընտրությունների արդյունքները չեն փոխակարգվի դատարանում։ Ինչ խոսք, հարցեր շատ ունեինք մեր հյուրերին, սակայն վերջիններս իրենց մանդատի պարտադրանքով հրաժարվեցին պատասխանել մեզ հատկապես հետաքրքրող հարցերին և պարզաբանեցին, որ դիտորդ բառը պետք է հասկանալ հենց բառացի՝ զուտ, դիտող, նայող։ Կարծում եմ, որ սրանով հանդերձ մեր հյուրերի հետ զրույցը ինչ-որ չափով հետաքրքիր կլինի ձեզ և կօգնի ճիշտ կողմնորոշվել, ինչը և մեր նպատակն է։ Բարի երեկո, պարոնայք, և շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Պարոնայք, կուզենամ ներկայացնեք ընդհանրապես, թե ինչ է իրենից ներկայացնում դիտորդական առաքելությունը։ Introduce please yourself and your mission. Well, we are here as long-term observers invited by the Foreign Ministry of Armenia. Մենք այստեղ ենք եւ ներկայացնում ենք ԵԱԿ-ը, երկարաժամկետ դիտորդական առաքելությունը, եկել ենք Հայաստանի արտաքին գործերի նախարարության հրավերքով։ My name is Vladimir Volkov. Իմ անունը Վլադիմիր Վոլկով է։ I am from the Russian Federation. Ես եկել եմ Ռուսաստանից։ My esteemed colleague. Իմ հարգելի կոլեգան։ Սորեն Թայսոն։ Սորեն Թայսոնը։ Is from Denmark. Նա Թանյայից է եկել։ Հարցս կուզենամ ուղղել պարոն Թայսոնին։ Ընդհանրապես, ինչ է իրենից ներկայացնում առաքելությունը դիտորդական, ընդհանրապես։ Please tell us what is your mission about. Explain your mission. Well, our mission is to observe the pre-election process in the constituencies 33 and 34. Ուրեմն մեր առաքելությունը կայանում է նրանում, որ մենք դիտենք նախ ընտրական պայքարը եւ քարոշությունը հատկապես Շիրակի մարզի 33 եւ 34 ընտրատարածքներում։ Ես իհարկե չեմ հարցնում, թե ինչպիսին է իրավիճակը, որովհետեւ գիտեմ, որ նրանք չեն պատասխանի այդ հարցերին։ Ուղղակի you are not going to answer my question concerning the situation here in Shirak Marz as to the elections. Ուղղակի ինձ հետաքրքրում է այ կա երկարաժամկետ դիտորդական առաքելություն եւ կարճաժամկետ։ I'm informed that there are long-time observers and short-time observers. Հեռուստադիտողին կուզենամ որ բացատրեն, թե որն է այդ երկուսի տարբերությունը։ So explain the differences between them. As for long-term observers, they have been invited 29. Որպես երկարաժամկետ դիտորդ հրավիրվել են 29-ը։ From 24 countries. 24 երկրներից. They were formed 14 teams of 2 each. 14 թիմը կազմվել է ամեն մեկը բաղկացած է 2 հոգուց. And they are distributed around the territory of Armenia. Եվ իրենք տեղակայվել են ամբողջ Հայաստանի Հայաստանի քանի խումբ է աշխատելու։ And they will stay in Gyumri. Here in Gyumri there are 2 teams. Գյումրիում այժմ աշխատում է 2 թիմ։ 2 երկարաժամկետ դիտորդական։ As my colleague explained, we are
responsible for the constituencies 34 and 35. Եվ ինչպես արդեն իմ 33 and 34. Մենք պատասխանատու ենք 33 եւ 34 ընտրատարածքների համար. They are the team of two from the United States and Ireland. Iceland. Is responsible for constituencies 35 and 36. We shall stay here 1 month and a half. As for the short-term observers, their number and their responsibilities, I kindly request my colleague to say. You don't mind. Well, as for the short-term observers, the OSCE has requested 300 in all from the participating states of the OSCE. Ինչ վերաբերում է կարճաժամկետի դիտողներին, ՀԱԿ-ն ներկայացրել է պահանջարկ 300 հոգի ուղարկել. They will arrive in the Republic of Armenia. Նրանք կժամանեն Հայաստան. 2 to 3 days before election day. Ընդրություններից մոտավորապես 2-3 օր առաջ. They will be briefed by our mission in Yerevan. Եվ նրանք կուղարկվեն մեր կազմակերպության կողմից Երևանի. And they will then be deployed over the whole the Republic. Նրանք կտեղակայվեն ամբողջ Հայաստանի մակերեսով. Their primary task is to be present in polling stations during election day. And observe how the voting takes place. Հայաստանի քաղաքական կուսակցություններից մի քանիսը դիմեցին ԵԱԿ առաքելությանը, այսպես դիմումով, որ արդյոք ավելի նպատակ Some of the Armenian parties offered your mission. Արդյոք ավելի նպատակահարմար չէ իրենց ընտրությամբ ընտրել որևէ ընտրական տեղամաս եւ ամբողջ օրը այնտեղ անցկացնել։ Necessary to choose one PEC and to spend the whole day there. Կան ասենք շրջել տարբեր տեղամասերում, ինչ կարծիքի ունեք այս մասին? Your opinion. Well, first of all, we have not been approached with such a question. Մենք նման խնդրի դեռ չենք հանդիպել. And secondly, we are working according to our plan. Մենք աշխատում ենք մեր պլանի համաձայն, which was approved by our core team in Yerevan. Մենք անում ենք այն ամենը, ինչ մեզ հանձնարարում է մեր Երևանի գլխավոր գրասենյակը. Thank you. Շնորհակալ եմ. Լավ, ես կոնկրետ դեպքերի ու փաստերի մասին չեմ հարցնում, պարզապես ինձ Can you about certain facts and events? Պարզապես հետաքրքրում է, թե մինչև այժմ որևէ խախտման հանդիպել են իրենք։ I'm just interested if you observed any violations till now. Well, what we have observed up to now, we were reporting to our headquarters in Yerevan. Ինչ որ մենք նկատել ենք մինչև հիմա եւ դիտել ենք, մենք այդ ամենը արձանագրել ենք եւ ուղարկել ենք մեր գրասենյակ Երևան ծեկուցի տեսքով։ Լավ, այսպեսի մի հարց, ընդրողը ընտրատեղամասում ցես ինչպես կարող է ճանաչել? How can an average citizen recognize you at PC? If you don't mind. Well, for one thing, my colleague and I are wearing these. Մենք ունենք բաժեր. And on election day, the short-term observers will be similarly accredited. Այև ընդրությունների օրը նույնպես մեր կարճաժամկետի դիտողները կունենան իրենց հետ որոշակի փաստաթղթեր։ Իսկ ընդրողը իրավունք ունի այսպես որևէ հարցով ընդրության օրը մոտենալու իրավունք։ An every citizen has a right to apply to you during the elections. Any person, be it from the political party, ամեն մարդ,
ամեն անհատ ուզում է դա լինի կուսակցության ներկայացուցիչ all members of the electoral commissions կամ հանձնաժողովի անդամ as every citizen of course can apply to ամեն քաղաքացի կարող է մեզ դիմել Պարոնայք, կա որևէ հարց, որի մասին դուք կուզենայիք խոսել? Maybe you have a question or you have something to tell our audience. Well, just thank you very much for your kind invitation to be here. Շնորհակալություն հայտնել, որ մենք հիմա այստեղ ենք գտնվում. To be introduced to the citizens of Gyumri. Քանի որ դուք ներկայացրեցիք մեզ Հայաստանի Շիրակի մարզի բնակչությանը. Thank you. Այդ դեպքում վերջին հարցը. Ինչպիսին է Ինչպիսին է այսօրվա Հայաստանը ձեր աչքերով? How can how is Armenia today? Your opinion. Well, I am here for a very brief period to make my opinion. Շատ կարճ ժամկետում եւ դեռ իմ կարծիքը չեմ կարող արտահայտել։ But people are very hospitable. Հայաստանցիները շատ հյուրասեր են։ Շնորհակալություն, խնդրեմ դուք։ Your opinion concerning Armenia. Well, I have been in Armenia many times. Ես Հայաստանում շատ անգամներ եմ եղել։ As election observer and on private research. Որպես դիտորդ. As I am a historian. Եվ որ ես specialized in the Caucasus. Եվ քանի որ ես պատմաբան արևելագետ եմ, նաև Հայաստանն եմ ժամանել իմ աշխատանքի բերումով. And personally, I love to be here. Եվ ես շատ եմ սիրում գտնվել Հայաստանում. Not only because Armenia in my eyes is a beautiful country. Ոչ միայն որովհետև Հայաստանն իմ կարծիքով շատ գեղեցիկ երկիր է. But most of all because I am extremely fond of the Armenian people. Բայց նաև այն պատճառով, որ ես շատ եմ սիրում հայերին. It's outstanding hospitality. Իրենց հյուրասերությունը անսահման է. Its kindness to foreigners such as myself. Ինչպես նրանք վերաբերվում են արտասահմանցիներին. I could say that for me to be here is a great personal happiness. It is like putting on a warm coat on a cold day. Ինձ համար այստեղ երջանկությունը գտնվել Հայաստանում, դե եւ ես կարող եմ համեմատել ինչպես մրցած մարդը տաք շոր է հագնում, ինչքան իրեն լավ է զգում, այդպես էլ լավ եմ զգում ինձ Հայաստանում. Շնորհակալություն եւ չնայած այս հաղորդման շրջանակներում անշուշտ ես կուզենայի ստանալ շատ քաղաքական հարցերի պատասխան. Բայց գոնե կուհանանք նրանով, որ Հայաստանի մասին որևէ կարծիք կարողացանք իմանալ իրենց։ As you expressed your opinion concerning Armenia, we are satisfied. Thank you. Thank you very much. Շնորհակալ։ Կանտրան։ Բարեկամներ, այսպիսին էր այսօրվա փագագիծը։ Ինչ խոսք, համաձայն ենք, լավ է, որ դրսի աչք կա, լավ է, որ սթափեցնող զսպող ազդակ կա։ Սակայն եկեք համաձայնվենք գոնե այս հարցում ու հատկապես այս հարցում ի նկատի ունեմ առաջիկա ընտրությունները, ամենաշահագրգիռը մենք պետք է լինենք, որովհետև մենք ընտրում ենք մեր ու մեր երեխաների վաղվա օրը։ Փագագիծներ եթերում, անշուշտ պիտի հանդիպենք առայժմ։ Yeah.